Բայև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես բժշկուհի Անժելա Աչիկեզյանն եմ և այսօրվանից հորիզոնի հեռուստականում սկսում եմ իմ հաղորդաշարը տվիրված ձեր առողջապահական հարցերին։ Նախ պետք է ասեմ, որ իմ առաջին հեռուստատեսության մեջ ներկայությունը Միացյալ Նահանգներում եղել է հորիզոնի հեռուստականի վրա սրանից հավանաբար 24 տարի առաջ։ Եվ կարծես շրջանակը փակվում եմ, շրջանը ես նորից հայտնվել եմ հորիզոն հեռուստականում։ Նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ այս հաղորդումները պետք է հեռարձակվեն ուղիղ եթերով յուրաքանչյուր 5-7 օր 9-ից 9:30։ Հաղորդումները կկրկնվեն ուրբաթ օրը ժամը 3-ին եւ կիրակի օրը ժամը 11:30։ Այնպես որ եթե այսօր դուք հնարավորություն չունենաք այսօր կամ մյուս 5-7 օրերը դիտելու, դուք կարող եք տեսնել կրկնությունը, սակայն կարող եք զանգահարել ուղիղ եթերի ժամանակ, այսինքն այսօր 5-7 օրերին կարող եք զանգահարել պաստառի վրա գտնվող հեռուստահամարով եւ կարող եմ ես վերցնել ձեր զանգերը եւ իմ գիտելիքների շրջանակներում կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Գիտեք, 24 տարի հեռուստատեսության վրա լինելով, հավանաբար ձեզ այն շատերը ինձ ճանաչում են, սակայն ես պատահ եմ համարում ինձ ներկայացնել գուցեև այն մարդկանց, ովքեր որ առաջին անգամ են ինձ դիտում։ Ինչպես ներկայացրեցի ինձ, ես բժշկուհի եմ, իմ նախնական կրթությունը եղել է Երևանի բժշկական ինստիտուտի որպես շրջանավարձ, ստացել եմ բժշկ մանկաբուժի կոչում։ Տարիներ շարունակ աշխատել եմ տարբեր առողջապահական հաստատություններում։ Հետո Միացյալ Նահանգներ գալուց հետո ինձ շատ հետաքրքրում էին ընդհանրապես առողջապահության համակարգի ղեկավարման օրենքների հարցերը եւ ընդունվել եւ ավարտել եմ UCLA-ի համալսարանի Public Health հասարակական բժշկության առողջապահության ինստիտուտը, համալսարանը, ստանալով մագիստրոսի կոչում առողջապահության կառավարման եւ օրենքների բնագավառում։ Հետագայում ավարտել եմ, ընդունվել եւ ավարտել եմ Արևելյան բժշկության համալսարան, այսպես կոչված South Baylor University of Oriental Medicine, ստանալով մագիստրոսի կոչում առողջապահության մեկ այլ համակարգի, Արևելյան բժշկության, ասեղնաբուժության եւ բուսաբուժության բնագավառում։ Ներկայումս բնականաբար լիցենզավորված անձնավորություն եմ եւ հիմնական իմ աշխատանքները առողջապահության բնագավառում ես կատարում եմ ասեղնաբուժության եւ բուսաբուժության շրջանակներում։ Նախ ասեմ, թե ինչու ես ընտրեցի այս մասնագիտությունը։ Դեռ վաղուց, դեռ բժշկական ինստիտուտի շրջանակներում ուսումս առնելու ընթացքում ես մեծ հարգանքով վերաբերվում էի մեր հայկական բնաբժշկությանը։ Մենք հայերս ունենք հարուստ պատմություն բժշկագիտության եւ իհարկե մեր բժշկագիտության հիմնական, ուրեմն, միջոցները հանդիսանում էին բնաբժշկությունը, բուսական բժշկությունը, ինչպես եւ բոլոր, այսպես ասած, քաղաքակրթություններում նախկինում։ Սակայն հետագայում, երբ ստացա բժշկի կոչում, ես ավելի մոտիկից փորձեցի ծանոթանալ ավելի տրադիցիոն բժշկությունների հետ, այն է արևելյան բժշկության, ինչպես նաև հնդկական այուրվեդիկ բժշկության հետ, եւ այնպես ստացվեց, որ երկրաշարժից հետո հնարավորություն եղավ ուսումնասիրելու ասեղնաբուժությունը, եւ իմ առաջին հիվանդը ասեղնաբուժության իմաստով եղել է մի փոքրիկ աղջիկ, Սյուզանիկը, որը ասեղնաբուժության շնորհիվ կարողացավ իր պարալիզված սխալ բժշկական հետևանքով պարալիզված թևը լիովին վերականգնվելը։ Եվ դրանից հետո ավելի հարգանքով եւ ավելի հետաքրքրությամբ լցվեցի ասեղնաբուժության հանդեպ։ Սակայն չի կարելի զբաղվել ասեղնաբուժությամբ, եթե դու մասնագիտացված չես, եթե դու չունես ամբողջական գիտելիքներ այդ բնագավառում։ Այդ իմաստով Միացյալ Նահանգներում ինձ այդ հնարավորությունը տրվեց, քանի որ Հայաստանում այդ ժամանակ գոյություն չունեին համալսարաններ կամ ուսումնական այլ հաստատություններ, որտեղ կարող էիր մասնագիտանալ, ի տարբերություն այս օրերին, երբ Հայաստանում կան արդեն այդպիսի համալսարաններ, այդպիսի ուսումնական հաստատություններ, որտեղ մեր բժիշկները,
Եվ ուզում եմ անպայման շեշտած լինել դա, որտեղ մեր բժիշկները իրենց բժշկությունը սովորելուց հետո, արևմտյան բժշկությունը սովորելուց հետո կարող են ընդունվել այդ համալսարանները եւ 1 տարվա ուրեմն կուրս անցնելուց հետո, եթե չեմ սխալվում, դա 1 տարի է, մասնագիտանալ ասեղնաբուժության մեջ. Նրանք կամ մասնագիտանում են ասեղնաբուժության, կամ մասնագիտանում են բնաբուժության մեջ, սակայն ոչ երկուսի մեջ հիմնականում, դա առանձին կուրսեր են. Իսկ Միացյալ Նահանգներում, ինչպես ասենք Չինաստանում է, ինչպես Արևելքի տարբեր երկրներում է, ինչպես Եվրոպական շատ երկրներում է, գոյություն են համալսարաններ, որտեղ դու ընդունվելով մասնագիտանում ես, սովորում ես, ամբողջ դասընթացն ես անցնում արևմտյան բժշկության բնագավառում, լրացուցիչ սովորում ես ամբողջ կուրսը արևելյան բժշկության եւ հետագայում պետական քննություն հանձնելուց հետո դու լիցենզավորվում ես որպես ասեղնաբուժ մասնագետ։ Այդ իմաստով պետք է ձեզ նաեւ զգուշացնեմ, որ եթե կան մարդիկ, ովքեր որ զբաղվում են առանց լիցենզիայի, դա անօրինական է եւ դուք զգուշացեք այդպիսի մարդկանցից։ Նաեւ պետք է ասեմ, որ Միացյալ Նահանգներում կա նաև հնարավորություն բժիշկների համար մի քանի տասնյակ ժամեր վերցնել ասեղնաբուժությունից եւ ասենք զբաղվել մասամբ ասեղնաբուժությամբ։ Դա ես գտնում եմ, որ ամբողջական գիտելիքների աղբյուր չէ, քանի որ ինքս լինելով բժիշկ մոտ 3 տարի ուսումնասիրել եմ արևելյան բժշկությունը եւ դա հիմնական մասնագիտություն է, երբ դու խորացված եւ ամբողջությամբ կարողանում ես սովորել եւ մասնագիտանալ այդ կոնկրետ ասեղնաբուժության մեջ։ Ինչևէ, ինչ բան է ասեղնաբուժությունը եւ ընդհանրապես ինչ է իրենց ներկայացնում արևելյան բժշկությունը։ Արևելյան բժշկությունը դա մի խորը փիլիսոփայության, որոշակի փիլիսոփայության վրա հիմնված բժշկություն է։ Ասեղնաբուժության ակունքները դեռևս գալիս են մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակից սկսած։ Կան տարբեր աղբյուրներ, որոնք վկայում են այն մասին, որ ասեղնաբուժությունը դեռևս ենթադրվում է, որ գոյություն է ունեցել քարե դարում, երբ մարդիկ փորձել են, ասենք, աբսեսներ, տարբեր թարախաբշտեր բուժել, պատրել քարից պատրաստված գործիքների միջոցով, եւ կամ հետագայում զարգացել է այդ ավելի ասեղնանման քարե գործիքները, որտեղ այդ գործիքները սեղմելով որոշակի կետերի վրա կարողացել են հասնել հիվանդությունների լուծման, բուժման նպատակին։ Սակայն ասեղնաբուժությունը քաղաքակրթության զարգացման ընթացքում ավելի զարգացում է ապրել մոտավորապես 23 դար առաջ, երբ համակարգվել է ամբողջ արևելյան բժշկության հիմնահարցերը։ Հիմնական փիլիսոփայությունը հիմնված է դաոիստական եւ կոնֆուցիոնիստական փիլիսոփայությունների վրա։ Չինացիները, որոնք նախահայրն են համարվում արևելյան բժշկության, չինացիները, կոնֆուցիոնիստ չինացիները, այսինքն այն չինացիները, որոնք եւ այն արևելքի ժողովուրդները, հեռավոր արևելքի ժողովուրդները, որոնք կոնֆուցիոնիզմն էին որպես փիլիսոփայության հիմք ընդունում, նրանք ընդունում էին մարմինը որպես մի ամբողջական երևույթ։ Ամբողջական երևույթ այն իմաստով, որ հերքում էին վիրաբուժական որևէ գործունեություն, այսինքն մարմինը պետք է մնար ամբողջական։ Եվ այդ իմաստով, ամբողջական մնալու իմաստով, նրանք չէին թույլ տալիս, որպեսի կատարվի որևէ մի օրգանի կամ որևէ մարմնի մասի հեռացում։ Եվ պետք է մարդը մահանալուց հետո մյուս աշխարհը անցներ իր ամբողջությամբ մեջ։ Իսկ դաոիստները ավելի հակված էին փիլիսոփայական այն սկզբունքների վրա, որ գոյությունի ներդաշնակություն դեզերքում, եւ դա նշանակում է ձև, եղանակ, ճանապարհ։ Դա ձևն էր բժշկության, ձևն էր ապրելակերպի, որպեսի լինի ներդաշնակության, ներդաշնակություն ինչպես դիեզերքում, այնպես էլ մարդու եւ դիեզերքի եւ շրջապատի միջև, եւ լինի ներդաշնակություն մարդու ներքին աշխարհի միջև։ Ներքին աշխարհը ասելով, ի նկատի ունենք ներքին բոլոր օրգանները, հյուսվածքները, բոլոր զգացմունքները, այն ամենը, ինչից մենք կազմված ենք, եւ էներգիան, եւ զգացմունքները, եւ ֆիզիկական մասը լինի ներդաշնակության մեջ։ Եվ այդ իմաստով, երբ այս փիլիսոփայական երկու ուղղությունները իրար հետ միացան, ի վերջո ստեղծվեց չինական բժշկության հիմնակարգը։
Եվ հետագայում արդեն քաղաքակրթության զարգացման հետ միասին առաջ եկան 9 տեսակի ասեղներ, մետաղյա ասեղներ։ Եվ այս ասեղները, դրանք 9 տեսակն են, եւ այդ 9 տեսակներից յուրաքանչյուրը ծառայում է որոշակի նպատակի։ Կան, ասենք, նետանման ծայր ունեցող ասեղներ, որոնք հիմնականում ծակելու, կտրելու համար են։ Կան սայրի նման ասեղներ, որոնք ավելի սկալպելի նման են կամ վիրահատական դանակի նման են։ Կան ասեղներ, որոնք բութ ծայր ունեն, կլոր ծայր ունեն, որոնք ավելի տեղային մասաժի համար են օգտագործվում։ Կան ասեղներ, որոնք սուր ծայր ունեն, եւ այդ սուր ծայրով դու թափանցում ես մարմնի վրա գտնվող որոշակի կետերի մեջ, եւ դրանով կարողանում ես ակտիվացնել կամ ընդհակառակը պասիվացնել այդ կետերի գործունեությունը, որը նպաստում է մարդու այս կամ այն հիվանդության լուծմանը։ Կան նաեւ ասեղներ, որոնք ունեն պարզապես բութ ծայր, եւ այդ բութ ծայրով ուղակի սեղմելու նպատակով կարելի է ակտիվացնել կամ պասիվացնել այս կամ այն կետը։ Այսինքն մենք ունենք տարբեր ուրեմն համակար կամ գործիքներ, որոնցով կարելի է կատարել այսպես կոչված ասեղնաբուժություն։ Կներեք, ինչ վերաբերվում է բուսաբուժությանը, դա իհարկե ունի ավելի հին պատմություն։ Այդ իմաստով ընդհանրապես աշխարհի բոլոր ժողովուրդները բնականաբար այս կամ այն ժամանակ հասկացել են, որ իրենց շրջապատող բնությունը տալիս է իրենց այն առատությունը, եւ միայն գիտելիքներ էին հարկավոր, եւ էմպիրիկ, այսինքն փորձարարական ճանապարհով տարբեր մարդիկ, ովքեր որ բնածին հակում ունեին բժշկության, նրանք փորձում էին այս կամ այն բույսերը օգտագործել կամ տարբեր թերմուկներ օգտագործել, որպեսզի բուժել այս կամ այն հիվանդությունը։ Հիմա ես կուզենայի մի փոքր, եթե ուզում եք ինձ հարցեր տալ այս ընթացքում, կարող եք զանգահարել, ես կվերցնեմ հեռախոսազանգերը, բայց շարունակեմ, մինչև որ դուք հեռուստազանգերը կարողանան կարգավորվել։ Ինչևէ, օքեյ, ես վերցնեմ մի զանգ։ Հա, կներեք, արդեն անջատվել է։ Խնդրում եմ նորից զանգարեք, ես ուղղակի ուշադրություն չէի դարձնում, կվերցնեմ անպատճառ։ Հիմա, ինչ վերաբերվում է ասեղնաբուժության զարգացմանը, այս 23 դարի ընթացքում բնականաբար ստեղծվեցին, հատկապես 5-րդ, 6-րդ դարերում Չինաստանում ստեղծվեցին որոշակի համասարաններ, որտեղ արդեն համակարգված ձևով սկսվեցին դասավանդումները ասեղնաբուժության։ Եվ այդ իմաստով ասեղնաբուժության դասավանդման հետաքրքիր ձև կար։ Գոյություններ մեկ անձնավորություն, որը ուներ 10 կոլեգաներ եւ ընդամենը 10-20 ուսանողներին սովորեցնում։ Սա համարվում էր այսպես կոչված պրիվիլեգիայով, այսինքն պետք է շատ ընտրյալներ լինեին, որոնց փոխանցվեր այս կարևոր գիտելիքը բուժելու մարդկանց։ Կներեք, ես վերցնեմ այս զանգը, որովհետև անհարմար է։ Այո, լսում եմ ձեզ։ Այո, լսում եմ ձեզ, բարև ձեզ։ Ես ձեզ հարց ունեի։ Այո, խնդրեմ։ Դուք ինչ կարող եք ասել կմիզաբուժության մասին։ Շատ լավ։ Ընդհանրապես հետաքրքիր հարց եք տալիս, որովհետև ես միզաբուժությամբ հետաքրքրված եմ եղել դեռևս շատ-շատ վաղուց, երևի մոտ 30 տարի առաջ, երբ իմ հայրը հերթական կոնֆերենցիայից հետո միշտ ինձ գրքեր էր բերում եւ միզաբուժության գիրք էր բերել։ Նախ պետք է հասկանանք, ինչ բան է մեզը։ Մեզը դա արյան ֆիլտրատ է, երբ արյունը, ամբողջ արյունը, նայեցեք, երբ ամբողջ արյունը անցնում է երիկամներով, նա ֆիլտրվում է եւ ի վերջո մեզի մեջ հայտնվում են տարբեր արգասիքներ։ Դրանք են իհարկե ջուրը, այլ ավելորդ ջուրը, մենք ինչքան ջուր խմում ենք, այնքան պետք է դուրս գա մեզնից, բայց դրա մեջ կան նաեւ տարբեր հանքային աղեր, այսինքն նատրիում, քլոր, կալիում, տարբեր միկրոէլեմենտներ, որոնք ավելցուկային են, ասենք, եւ կան նաեւ մեր արգասիքները,
տարբեր նյութափոխանակության հետևանքով առաջացած արգասիքները, հատկապես ազոտ պարունակող ամոնիակը եւ այլն եւ այլն։ Բացի դրանից կան նաեւ տարբեր 17 կորտիկոստերոիդներ, այսինքն մեր հորմոնների, մեր ադրենալ գեղցերի հորմոնների տարբեր քայքայման արգասիքներ, եւ հետաքրքիր է, որ տարբեր երկրներում տարբեր ժողովուրդներ մեզը օգտագործել են տարբեր նպատակներով։ Եթե ամենապրիմիտիվ բանը հաշվենք, ապա պետք է ընդունենք, որ մեզը ինքը հանդիսանում է կոնցենտրացված աղային լուծույթ, եթե այդպես վերցնենք, միայն որպես աղի պարունակության իմաստով։ Եվ կոնցենտրացված աղը ինքը ունի հակում ջուր ձգելու, դա օսմոսի պարս ֆիզիկա-քիմիական օրենքների մեջ է մտնում։ Ինչ է լինում, եթե մարդը ունի որևէ, ասենք, այտուցային երևույթ, եթե ունի այտուցներ, կամ ունի, ասենք, թե որևէ թարախաբշտի, կենթադրենք, ապա թրչոցը, մեզի թրչոցը, երբ դնում են այդ վերքի վրա կամ այտուցված ոտքերի, դա կարող է քաշել ջուրը, իսկ եթե բաց են վերքերը, ապա դրա հետ միասին, ջրի հետ միասին նաև քաշվում են, նաև, ասենք, թարախը եւ այլն, կամ այլ արգասիքներ, կամ այլ պրոդուկտներ, որոնք ներկա են տվյալ վերքի վրա։ Բացի դրանից, հորմոնալ այդ արգասիքները, կորտիկոստերոիդների եւ այլն, որոնք հակաբորբոքային նյութեր են, նրանք երբս կարող են ունենալ հակաբորբոքային ազդեցություն։ Իհարկե կան նաև տարբեր երկրներում, օրինակ ասենք հատկապես Հնդկաստանում, մեզը խմելու եւ նույնիսկ կովի մեզը խմելու կամ եզան մեզը խմելու այդպիսի տենդենցիա։ Ես ուղղակի կարծում եմ, որ մեր ներկայիս բժշկությունը և արևմտյան բժշկությունը, և արևելյան բժշկությունը, ասեղնաբժշկությունը, և վեր ֆարմացևտիկ բժշկությունը հասել է մի կետի, երբ մենք հավանաբար պետք է այդքան չկենտրոնանանք միզաբժշկության վրա։ Բայց եթե մենք ունենք, ասենք, այտուցներ, ենթադրենք, և ոտքերը կարող ես աղաջուր պատրաստել, մասամբ նաև դա միզաբժշկության ինչ-որ իր էլեմենտներն է պարունակում։ Կարծում եմ, որ շատ պարփակ ձևով կարողացա բացատրել։ Եկեք վերցնեմ ևս մեկ զանգ։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Հեռուստացույցի ձայնը խնդրում եմ իջեցրեք, որ կարողանանք առանց արձագանքի լսել։ Լսում եմ ձեզ։ Okay. Դոկտոր, հարցը չէ, որ ստրոգյան որ կարող եք բանալել տպրած ձերքի ոդի համար։ Ահա, հիմա ձեզ ասեմ, ստրոկը դա, իհարկե, այն մարդիկ, ովքեր որ ստրոկը չեն հասկանում, բացատրեմ, թե ինչ է։ Դա կաթվածի մասին է խոսքը գնում։ Մենք ունենք երկու տեսակի կաթված։ Լինում է, երբ կաթվածը, այսինքն գլխուղեղի շրջանառությունը ընդհատվում է, և կախում ունի, թե գլխուղեղի շրջանառությունը որ հատվածում է ընդհատվել, և համապատասխան մասը գլխուղեղի, եթե չի սնուցվում, ապա այդ հատվածի, ուրեմն, պրոբլեմների հետևանքով, չաշխատելու հետևանքով, համապատասխան ֆունկցիաները, որ այդ հատվածներ կատարում, մարմնում համապատասխան ֆունկցիաները կարող են, ուրեմն, թուլանալ։ Երբեմն, եթե դա կատարվում է շարժողական կետերի շուրջը, ապա կարող է կաթված լինել, և, ասենք, ձեռքը, ոտքը կամ երկու վերջույթները, վերին վերջույթները կամ ստորին վերջույթները, նորից կախած այն բանից, թե որ հատվածում է այդ սնուցման խանգարում եղել, կաթվածահարվեն։ Նույն երկու պատճառով է լինում, մեկը կարող է անոթ պայթել և առաջանալ արյունազեղում, որից հետո դրան հաջորդող հատվածները չաշխատեն, կամ կարող է լինել տրոմբ, այս կամ այն պատճառով կարող է խցանվել այդ շրջանը, և բնականաբար արյունը չհասնի ավելի վերին գտնվող շրջանները, և այդպիսի հետևանք լինել։ Ասեղնաբուժությունը անպատճառ կարող է օգտակար լինել։ Ես ձեզ չեմ ասում, որ ամիջապես վերականգնել կարող է ասեղնաբուժության, բայց ասեղնաբուժությունը պետք է մասը կազմի ընդհանուր կոմպլեքս բուժման։ Եկեք չմոռանանք, որ ես նաև արևմտյան բժիշկ եմ, և ես փորձում եմ այս երկու բժշկությունները միացնել։ Ձեզ պետք է որոշակի դեղեր, որ թույլ չտան, որ նոր տրոմբեր առաջանան կամ նոր պրոբլեմներ զարգանան։ Ձեզ պետք են դեղեր, որոնք, եթե տրոմբեր կան, այդ տրոմբերը լուծվեն։ Պետք է physical therapy, այսպես ասած, վերականգնողական ռեաբիլիտացիոն թերապիա, և պետք է ասեղնաբուժություն, որպեսի վերականգնել, զարթնեցնել այդ ներվերը, զարթնեցնել այդ հատվածները, որոնք կաթվածի են ենթարկվել։
Եվ այս բոլորը իրար հետ միասին կարող են տալ դրական արդյունքներ։ Ես ունեցել եմ հիվանդներ, որոնք կատված ունեն, բայց դա մի փոքր կախում ունի, թե ինչքան արագ ենք սկսում։ Եթե մի շաբաթ հետո ենք սկսում մեկ հարց, եթե մեկ ամիս հետո ենք սկսում մեկ այլ հարց, տարբեր ամիսների անցնելուց հետո արդեն իհարկե դժվարանում է, բայց այդ ասեղնաբուժությունը իր կոմպլեքսի մեջ իհարկե հնարավոր է օգնել։ Եկեք նորից հարց վերցնենք։ Այո, լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Դուք եթերում եք, սիրելիս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հաստատ, դուք դուք ասեք, որ ինստիտուտը ասեք, ինչ-որ կարող է օգտակար լինի, ոչ ոք։ Այո։ Բայց ես պարկեցի լավ ավանել հիվանդանոցը, ինչի՞ դրա ավիտը դասարանում, ասեք, ռեհաբով է դեր ասել, ոչ ցանկը, ոչ մեկը չի քաշ։ Եթե դա միջոցա, օգտակար է։ Հա, հիմա ձեզ ասեմ։ Այդպես է, երկրորդը։ Ես ինչպեսի հիմնականում ասելամուծությունը, որ հիվանդը դեմը պայքարում, որ հիվանդը դեմը պայքարում։ Շատ լավ։ Եթե օրինակ բանաբար այդ ռեհաբով ես Սիրտարի հոսպիտալը պարկե, այնտեղ էլ ստացա այդ քրսիջի ժամանակ, ասեք, կապած ստացա, սրող ստացա։ Հա։ Հիմա իրանք տարա 12 օր պարկեցի, բայց ինչի ոչ բնական իրանք չասիր, ասել ուղղ բուսան գտար ժոբեկի չունեք վասակ է դրակ, դե Հիմա ձեզ բացատրեմ։ Իսկական իրականք իրապես չի քտե, չէ՞։ Չէ, ես ձեզ հիմա բացատրեմ։ Եկեք չմոռանանք, որ որևէ մի համակարգում, երբ բժշկությունը բիզնես է, այդ բիզնեսը իր օրենքները ունի։ Եվ շատ կան հիվանդանոցներ, որոնց ներսում աշխատում են ասեղնաբուժներ։ Օրինակ UCLA-ում ենթադրեն գոյությունն է ասեղնաբուժության pain management-ի կենտրոն, այսպես ասած։ Գոյությունի Yorba Linda-ում ասենք հիվանդանոց, որտեղ ծննդաբերական բաժանմունքում աշխատում են ասեղնաբուժներ, որոնք օգնում են, որպեսզի ծննդաբերությունը ավելի արագ կատարվի, կամ ասենք, եթե երեխան ոչ նորմալ դիրքում է, ասեղնաբուժության միջոցով երեխային շարժվում է եւ տեղավորվում է իր ճիշտ տեղում։ Այսինքն կան հիվանդանոցներ եւ բժշկական համակարգեր, որտեղ ասեղնաբուժները մասն են կազմում եւ կան համակարգեր, որտեղ ասեղնաբուժները առանձին են, դուրս են այդ համակարգից։ Հիմա, ինչ վերաբերվում է հիվանդանոցային պայմաններում, այստեղ դուք տվեցիք այն հարցը, որին ես կարող եմ պատասխանել որպես առողջապահության կառավարման եւ օրենքների մասնակից։ Ձեզ ասեմ, որ բնականաբար այս երկրում աշխատում են ապահովագրական ընկերությունները բժշկության մեջ, որոնք շատ դժբախտաբար շատ հաճախ թելադրում են բժիշկներին կամ հիվանդանոցներին ինչ կարելի եւ ինչ չի կարելի անել։ Եթե տվյալ հիվանդանոցը ունի իր օրենքների կամ պրոտոկոլային համակարգը, թե ինքը ինչ պետք է անի կաթվածից հետո, հիվանդանոցի պայմաններում գտնվող անձնավորությունը, եթե գալիս է ասեղնաբուժը եւ ինչ որ աշխատանք է կատարում եւ հանկարծ ինչ որ ուրիշ պատճառով մարդու վիճակը կարող է վատանալ, այդ դեպքում հիվանդանոցը կարող է ընկնել, այսպես ասած, իրավական խնդրումների մեջ եւ սա զուտ տեխնիկական հարց է, որ ձեզ չեն առաջարկել։ Եթե դուք ձեր բժշկին հարցնեիք եւ ասեիք, որ կարող եմ ասեղնաբուժություն ունենալ, ինչպիսի հետևանքներ կարող է լինել, կարող է ինձ ասեղնաբուժությունը օգնել թե չէ, ես վստահ եմ, որ ձեր բժիշկը, եթե իհարկե բացարձակապես ինքը, ասենք, անգրագետ չի կամ ուղղակի բացարձակապես հետաքրքրված չէ ձեր օգնելուն, ապա անպատճառ կասեր, որ այո, կարող եք նաև ասեղնաբուժությամբ բուժվել կամ օգտվեք ասեղնաբուժի ուրեմն օգնությունից։ Երկրորդ հարցը, ինչ վերաբերվում է ինչպիսի հիվանդություններ կարելի է կանխարգելել, դուք հրաշալի հարց տվեցիք, առանց կարծում եմ, որ մտածելու դրա մասին, որովհետև ասեղնաբուժությունով կարելի է ոչ միայն բուժել հիվանդությունները, այլև ասեղնաբուժությունով կարելի է կանխարգելել հիվանդությունները, եւ ասեղնաբուժության կամ արևելյան բժշկության շատ կարևոր մասը կազմում է նաեւ կանխարգելող ասեղնաբուժությունը։ Ես ունեմ շատ նախկին հիվանդներ, որոնք արդեն իմ մշտական հաճախորդներն են, նրանք ինձ մոտ արդեն բուժվելուց հետո գալիս են ոչ թե նրա համար, որպես ինչ-որ ուրիշ բաներից բուժվեն, գալիս են մշտապես ժամանակ առ ժամանակ, որպեսզի իրենց մոտ կանխարգելեն հնարավոր հիվանդությունների զարգացումը, եւ սա շատ կարևոր է, հատկապես ասենք սեզոնային փոփոխությունների ժամանակ, երբ ասենք մենք աշունից անցնում ենք ձմեռվա
cam petervariți anțunum în depi mart, ai sim când ai jamanacnere, e mer imun, hamacar că aveli tulanume, e meng aveli hakvați în chivandanalu, hat capes infecțion virus a inivali în chivanduțiuneri, imun sistem în hat capes ujegasnelu hamar, am pacear petke mi curs versnel asahna bujuțean. E spes asem tututu, e șat e cart arenei șarnac, ce mi chivandanum, e andrea șnorif, vor ies incas ghitem, incipes ինձ պաշտպանել տարբեր հիվանդություններից։ Այդ իմաստով կանխարգելելը շատ կարևոր է ասեղնաբուժության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է ինչ հիվանդություններ կարելի է բուժել ասեղնաբուժությամբ, ապա այսպես վերցնենք աշխարի ամենաբազմանդամ ժողովուրդները, մեկը որ Չինաստանն է եւ դրա հետ միասին Կորեան, Ճապոնիան, Լաոսը, Թայվան եւ այլն եւ այլն, այդ հատվածը, որ ամենամարդաբնակն է, այս հիմնական բժշկության շնորհիվ եղել է միշտ առողջ, համեմատաբար ապրում են ավելի երկար, այնպես որ բոլոր հիվանդություններն էլ ի վերջո կարելի է բուժել, բայց իհարկե յուրաքանչյուր անձնավորություն ունի այնպիսի վիճակ, որ կարելի է դժվարություններ ունենալ կամ երկարատև բուժման կարիք լինել կամ կարող է լինել վիրահատական։ Ես հակված եմ ինտեգրացված, միասնական բուժմանը։ Լավ, իմ ժամանակը արդեն մոտեցել է ավարտին, ես ուզում եմ ձեզ հիմա պետք է ստիպված լինեմ ավարտելու իմ հաղորդումը, հիշեցնեմ, որ յուրաքանչյուր 5 շաբթի օր ժամը 9-ին ուղիղ եթերով ես ելույթ կունենամ, ուրբաթօրը կկրկնեմ այս հաղորդումը ժամը 3-ին և կիրակի օրը ժամը 11:30-ին։ Իսկ մյուս հեռախոսազանգերը խնդրում եմ մնացեք գծի վրա, ես հաղորդումից հետո ձեզ կվերցնեմ ձեր զանգերը։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք մյուս 5 շաբթի։ Իսկ եթե դուք ուզում եք ինձ մոտ գալ բուժման և ուզում եք այցելել իմ կլինիկան, խնդրեմ զանգահարեք 818-515-3366 հեռախոսահամարով, ես հաճույքով ձեզ կտամ ժամադրություն։ Շնորհակալություն, աստված ձեզ հետ։